Yep, խոսում ենք Աղավնոյի Բերձորի ժամանակից շուտ այսպես հանձնելու մասին, այդ հարցը պետք է տալ այսօրվա իշխանություններին։ Ինչու են ժամանակից շուտ հանձնել, ինչու են խախտում պայմանագրի համապատասխան կետի 9-րդ կետի պահանջները, ինչու է տեղի ունենում, ասենք, բանավոր պայմանավորվածություններ այն ամենի, ինչ որ տեղի ունեցել այդ հայտարարության մեջ։ Ընդհանուր առմամբ ես պետք է ասեմ հետևյալը. Կողքից այս իրավիճակային դրության մեջ գնահատական տալով ես եզրակացնում եմ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, Արցախի Հանրապետության մի կողմից, Արցախի Հանրապետություն, Պաշտպանության բանակ, Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժեր, մյուս կողմից, եւ միգուցե նաեւ Ստվերային Հայաստանի Հանրապետություն, Ադրբեջան, Արցախի Հանրապետություն, Ադրբեջան հարաբերություններում լուրջ բացթողումներ կան, որովհետեւ այդ ամենը արտաքին, այսինքն միջազգային երաշխիքների ձևավորման, այսպես համաձեկստում ենք պետք է տեսնենք։ Նայեցեք, այսինքն մեր խնդիրը ոչ թե բուն հանձնումներ Բերձորի, Աղավնոյի կամ որևէ այլ ճանապարհի տարածքի, այլ ժամկետից ժամկետների խախտումը եւ նոր ճանապարհի կառուցումը, թե այսինքն սպաս դիմադրության շարժմանը, շարժման պայքարը հենց հանձնման դեմ էր ապել։ Այսինքն սպասել էր, որ հայրը հեռանալու են Աղավնոյից, ներքին սուսից, Բերձորից, այսինքն սպասել էր, թե հնարավոր այլ ընտրական ճանապարհի գործարկումից հետո այդպիսի բան չգնալ։ Դիմադրության շարժման հետ մենք փորձում ենք ամեն ինչ կապել։ Դիմադրության շարժման հիմնական նպատակը, հիմնական այսպես խորհուրդը մենք ասել ենք ոչ Հայաստանի թուրքացմանը, հենց այսօրվա այս միջոցառումը վերաբերում է դրան, անկախության հռչակագրի 32-րդ տարելիցի օրը եւս մեկ անգամ անդրադառնալ Հայաստանի Հանրապետության անկախության, այսինքն ստեղծված իրավիճակն է թելադրում այսօրվա հանրությանը առանձին անհատներին, գերագույն խորհրդի падգամավորներին, այսօրվա ազգային ժողովի падգամավորներին ընդդիմությանը, անդրադառնալ նրան, որովհետեւ տեսնում ենք անկախության կորուստ, այդ հռչակագրի բոլոր կետերի, բացի առաջի կետերից խախտում եւ ոչ Արցախի հայաթափմանը։ Դիմադրության շարժման հիմնական նպատակներից մեկը, ասենք, թույլ չտալ ինչ որ այլ փաստաթղթեր ստորագրել, բայց ինչպես դուք տեսնում եք, Հայաստանի Հանրապետության իշխանությունները բանավոր կերպով են այդ ամենի մեջ պայմանավորվում, հա, եւ նաեւ Արցախի Հանրապետության իշխանությունների հետ։ Եվ այստեղ ընդդիմությունը, բացի շարժման գործողություններից, բացի տեղում այդ ամեն ինչը դիտարկելուց, որևիցե այլ գործիքակազմ չունի։ Ընդդիմությունը չի կարող այսօր ջոկատներ կազմել, զինվել, ումով զինվել։ Դա պետական գործընթաց է եւ պետք չէ այդ ամենը, ամեն ինչ այդ հարթության մեջ վերագրել այսօրվա ընդդիմությանը, այն որ Հայաստանի իշխանությունները երկիրը տարել են պատերազմի եւ ամենավտանգավորը, որ պատերազմում մենք պարտություն ենք կրել եւ այդ պարտությունների շարանը այսօր շարունակվում է մինչեւ այսօր, եւ այս անկախության շարժումը եւ դիմադրության շարժումը եւ այսօրվա միջոցառումները նվիրում են նրանց, որպեսզի մենք կանխենք ընդհանուր առմամբ մեր անկախության կորուստը, իսկ անկախության կորուստ գոյություն ունի, որովհետև այսօրվա իշխանությունները Նիկոլի գլխավորությամբ այսպես կուրորեն գնում են թուրք-ադրբեջանական տանդեմի տակ մտնելու, խաղաղության այսպես կեղծ խապկանքի տակ մտնելու, առանց նախապատրաստվելու գնալ խաղաղության, սահմանազատման, սահմանագծման այդ ամբողջ գործընթացի մեջ մտնելու։ Բանավոր պայմանավորվածություն է փաստորեն եղել Սուսը, Աղավնոյի և Բերձորի հանձնելու, դա հիմք է հանդիսանում, հնարավոր չէ այս իշխանությունները, որոնք բանավոր պայմանավորվածությամբ տալիս են, ի վերջո փաստաթուղթ չկա, ստորագրություն չկա այդ մասին, որևէ ձևով, չգիտեմ, կասեցնեն, գուցե գործընթացը։ Հիմա նայեք, բազմիցս այդ հարցը բարձրացվել է, բազմիցս ընդդիմությունը, մանավանդ Հայաստան Դաշինքը ազգային ժողովում նախաձեռնել է մի քանի
միջոցառումներ վերաբերող անվտանգությանը, Արցախին, արտաքին քաղաքականությանը, որը այս իշխանությունների կողմից մերժվել է եւ ակնհայտ է, որ գործադիրում ընդունվում է որոշում, միանձնյա Նիկոլը ընդունում է որոշում եւ առանց որևիցե մեկի հետ համաձայնեցնելու նրանք իրականացնում են։ Հիմա Աղավնոյում տեղահանումներ են, Բերձորում տեղահանում, տեղահանում։ Մի րոպե, էլի։ Հիմա ինչու՞, ես էլ եմ ասում, ինչու՞։ Այդ հարցը տվեք Նիկոլին, գլխավոր մեղավորին։ Պարոն Օհանյան կներեք, էլի։ Երիտասարդը, որը գտնվում էր Աղավնոյում, Տիգրան Պետրոսյանը, որը ֆիզիկապես ուզում էր պաշտպանել Աղավնոն, հայտարարեց, որ իշխանությունը ընդդիմության հետ համակարգված հանձնում է Արցախը, հանձնում է Աղավնոն, որովհետև ընդդիմադիր պատգամավորներ գնացել են իր հետ, զրուցել են այնտեղ ու ասել են, ձեր մոտ ոչինչ բան չի ստացվի, դուրս եկեք այնտեղից, միևնույնն է, ոչինչ չի լինելու եւ այլն։ Ինչու է այդ տպավորությունը։ Խնդրում եմ, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը գիտակից անձնավորությունները հասկանան, որ պետության ղեկին այսօրվա իշխանություններն են, նրանք են ընդունում որոշումներ եւ նրանք են իրենց որոշումները միջև վերջ իրականացնում։ Հայաստան Դաշինքի եւ այլ առանձին անկախ պատգամ առանձին պատգամավորներ, որոնք որ եղել են այնտեղ, գնացել են ԱՕՆ-ի համայնքապետին աջակցելու, իրադրությունը տեղում ուսումնասիրելու, համապատասխան գնահատական տալու, բայց այդ գործողությունները իրականացնում են այսօրվա իշխանությունները։ Ուզում եմ մեկ համեմատություն անել, օրինակ 44 օրյա պատերազմում ասում են, այս գեներալը այնպես արեց, այս ղեկավարը այնպես արեց, խելացի անձնավորությունը հասկանում է, չէ՞, ով պետական, քաղաքական, կառավարչական, ռազմական պաշտոնի, չէ՞, նա որևիցե մի լծակ չունի դրա վրա ազդելու համար։ Ընդդիմությունը փորձել է իրադրության համահունչ, անվտանգության, արտաքին հարաբերությունների հետ հարցերին բարձրաձայնել։ Ընդդիմությունը ամենավերջին նախաձեռնությունը մեր եղել է հայ-ադրբեջանական եւ նաեւ հայ-թուրքական հարաբերությունները, որոնք որ այսօրվա իշխանությունների, այսօրվա այս մեծամասնության, նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեծամասնության կողմից մերժվել է։